Հիմա դա տեղի ունենում հանրային քրեական հետապնդում հարուցելու մասին որոշում։ Հանրային քրեական հետապնդում հարուցելը իր մեջ ներառում է ոչ միայն արարքի հաստական նկարագրությունը, այլ նաև մեջը նշվում է, թե որ հոդվածով է քրեական հետապնդումը հարուցել։ Այն ինչ որպես մեղադեր ներառվելու որոշում է, որը քննիչի կողմից նախորդ իրավակարգավորել է։ Նախորդ որոշման մեջ էր պարտադիր, բայց քրեական հետապնդումը, որ հարուցում է այդ ժամանակվանից է սկսել քրեական հետապնդումը, պարոն Հովհաննիսյանի կայացած որոշումներից է սկսել քրեական հետապնդումը։ Հա, վերջում պարոն կարող ձեր միջնորդությունը։ Նախորդին ևս ստեղծան նավազող այս հարցը բարձրացնել, ամենից ասած ինձ թվացել էր, որ մենք ճիշտ չենք հասկացել իրար, որովհետև երբ որ քննարկում էինք, թե ինչ ասեց նավազողի կողմից, ու ես ներկայացնում եմ, որ այսպես ասվեց, շատ են ասում են չէ, կարծես տենց չէ կարող ասած դեպի։ Հիմա վստահ ենք, որ ինչ ասում նավազող, ասում է քրեական հետապնդման հարուցում տերմինը գոյություն ունի միայն նախաքննության ընթացքում, սա է մեծ հաշվով ասածը, դատաքննության ընթացքում այդպիսի տերմին գոյություն չունի, ուստի երբ որ գործը հանձնվում է արդեն դատարանի, դրանից հետո արդեն ինչ ուզում եք արեք, այլևս անձեռնմխելիության հաղթարման խնդիր չկա։ Մեծ հաշվով այսպես է ասում նույնը։ Հիմա դատարանը շատ լավ հարց է բարձրացնում։ Ասում է, իսկ ինչ է նշանակում ընդհանրապես մեղադրանքի առաջադրում կամ քրեական հետապնդման հարուցում։ Տերմինները, ընդամենը տերմիններով են տարբերվում, որովհետև այդպես չենք կարող մենք ղեկավարվել։ Խնդրում, որ միայն տերմիններով ղեկավարվի։ Եթե տերմիններով ղեկավարվելու լինենք, ուրեմն մեղադրանքը պետք է ասի, որ քրեական հետապնդում ընդհանրապես հարուցած չի եղել։ Օրինակ, ոչ պարոն Հովհաննիսյանի նկատմամբ, ոչ պարոն Գևորգյանի վրա անձեռնմխելիության հարց ենք բարձրացնում։ Քրեական հետապնդում չկա հարուցված, որ հիմա էլ հարուցած քրեական հետապնդումը փոփոխվի։ Մի դեպքում մեղադրողն ասում է, որ այդ տերմինը միայն նախաքննությանն է վերաբերվում, մոռանում է, որ քրեական հետապնդման հարուցում չի եղել նախին քրեական դատավարության օրենսգրքում, դեռ ուրիշ բան է եղել։ Եթե տերմինով ենք ղեկավարվում, ուրեմն իր ասած մյուս արտահայտությունը, որ անում ասում է, որ հիմա դատարանում մենք ընդհանրապես քրեական հետապնդումը փոփոխում ենք։ Չկա այդ հետապնդումը հարուցած, որ փոփոխվի։ Բայց մենք այդպես չենք կարող ղեկավարվել, որովհետև իրավաբանները շատ լավ հասկանում են, որ տերմիններով չի պետք է ղեկավարվել։ Դատարանն էլ այդպես չի ղեկավարվել են որում։ Երբ որ կոլեգան նախորդ դատական նիստում բացակ է հայտնել մեղադրող դատախազ մեղադրող այս տերմինների մեջ խնդիր կար, դատարանը դա լուծեց շատ հանգիստ, որովհետև դատարանը որոշեց, որ այստեղ տարբերակում չմտցրեց ինքը, շատ դատախազ թե մեղադրող եւ այլն, որովհետև այդպես օրանեինք մենք լավ վիճակի մեջ չէինք հայտնել։ Հիմա նույն վիճակն է, ինչի դատախազը համաձայնվեց դատարանի այդ որոշման հետ, որ մենք չենք կարող այդ տերմիններով ղեկավարվել, բայց այս վարորդան ասում է չէ, քրեական հետապնդման հարուցումը դա վերաբերվում է միայն նախաքննության։ Այս տրամաբանությամբ, որ մենք շարժվելու լինենք, ուրեմն պետք է մենք դատարանում ցանկացած մեղադրանք կարող են բան առաջադրել անձեռնմխելիությունից օգտվող անձի, այդ թվում եւ փաստական կողմը կարող են փոխել մեղադրանքը փոխել եւ այլն եւ ասել, որ քրեական հետապնդման հարուցում չկա ընդհանրապես, որովհետեւ մենք դատարանում ենք գտնվում։ Մի հատ ինչ որ հոդվածով կմտնի գործը, դատարանը կը 17 հոդվածով մեղադրանքը կփոխվի, մի քանի բան կլսեն, կասեն, հա, փաստական կողմն է փոխվել, ու հետո ինչ պետք է ասեն, որ անձեռնմխելիությունից մարդիկ չեն օգտվում, որովհետեւ սա քրեական հետապնդման հարուցում կանխելիություն ունի, այդպես չի։ Այսինքն մենք ինչ իրավիճակ ունենք։ Մենք ունենք իրավիճակ, որ եղել է ժամանակին առաջադրված մեղադրանք։ Հետո այդ մեղադրանքը այլևս գոյություն չի ունեցել, ես ավելի երկար չասեմ, որովհետեւ սահմանադրական դատարան եւ այլն։ Դրանից հետո արդեն երբ որ այդ մեղադրանքը գոյություն չի ունեցել, անձին որոշակի կարգավիճակ են ձեռք բերել, այսինքն պատգամավորի կարգավիճակ են ձեռք բերել եւ պատգամավորի կարգավիճակ ձեռք բերելու պահին մեղադրանքը ընդհանրապես չի եղել։ Եթե նույնիսկ լինել ոչ մի բան դրանից չէր կողմի, եւ այն բանի, երբ որ արդեն իրենք պատգամավորել, մեղադրանքը փոփոխվել է։ Հիմա դա փաստ է, դրանից ոչ ոք չի կարող հեռանալ։ Ու անկախ նրանից, թե մենք տերմինների մեջ ինչ կանենք, օրինակ եվրոպական դատարանը շատ հստակ դիրքորոշումներ ունի։ Մեղադրանքը ինքը օրինակ ինչից է հաշվում։ Կապ չունի, անձը
ինչ որ կասկած արդեն լինի անձի նկատմամբ, հաշվում է, որ այդ պահից սկսած ինքը այլևս մեղադրյալի կարգավիճակ ունի։ Եվ դրանից բխող իր հետևանքներով։ Հիմա մենք այս ամեն ինչը մոռանում ենք, այս ընդհանրապես այս Եվրոպական դատարանի որոշումներ, ամեն ինչ մոռանում ենք, ուզում ենք նայենք այս տերմիններով, այստեղ գրյատար քրեական հետապնդման հարություն։ Իսկ հիմա հարություն չի, հարություն է։ Քրեական հետապնդման հարությունը իրենից, ինչպես կոլեգասը ասում, ինչպես ցանկացած իրավական կասի, նա ուսանողների մասին կարա ասի, որ քրեական հետապնդումը ինքը իրենից ենթադրում է ոչ միայն փաստական կողմը, այլ իրավական կողմը։ Եվ իրավական կողմի փոփոխությունը շատ ավելի կարևոր բաներից է խոսում, քան փաստական կողմից։ Կարող է փաստական կողմը մի փոքր փոփոխվել, բայց իրավիճակը չփոխել, բայց իրավական կողմը որ փոխվում է, լրիվ լուրջ հարցեր են առաջանում։ Այսինքն քրեական հետապնդումը իրականում փոփոխության է ենթարկվել։ Իսկ եթե ընդհանրապես լուրջ խոսենք, ապա ընդհանրապես քրեական հետապնդումը նոր է հարուցվել, որովհետև մեղադրանք այդպիսի չի գոյություն ունեցել Սահմանադրական դատարանի որոշումից հետո։ Ուստի շատ պարզ հարց ենք հիմա քննարկում։ Մենք ուզում ենք վերջին հաշվով, որ օրենքով ղեկավարվենք, սահմանադրությամբ ղեկավարվենք, թե ոչ։ Հիմա դուք այս որոշումը կայացնեք, ընդհանրապես այդ հարցին պիտի պատասխանեք։ Դուք ղեկավարվելու եք սահմանադրությամբ և օրենքներով, թե ինչ-որ մարդկանց կամքով։ Օրինակ, որովհետև ինչ-որ տերմիններից եք խոսում, չգիտեմ ինչից եք խոսում, բայց բոլորին էլ կապ է, անձինք պատգամավորի կարգավիճակ ունեն, վերջ, անձեռնմխելիությունը պետք է հաղթարվի։ Ավելին ասեմ, կան արդեն իսկ ազգային ժողովի կողմից քննարկումներ, որի մասին նաև խոսվել է, որ անձը ունեցել է մինչև պատգամավորի կարգավիճակ ունենալը, արդեն իսկ եղել է հարուցված քրեական հետապնդում, հետո անձը ձեռք է բերել պատգամավորի կարգավիճակ, միևնույն փաստերով, մեղադրանքի փոփոխության դեպքում, այսինքն հանրային քրեական հետապնդման հարուցման դեպքում, մտել են ազգային ժողով և անձեռնմխելիությունից զրկելու համապատասխան գործընթացը տեղի ունեցել։ Ինչու այն դեպքում տեղի է դա ունեցել, երբ որ փաստական կողմն էլ եղել է մինը, տեղի է ունեցել, այս պարագայում չէ։ Հիմա այստեղ ինչի մասին ենք խոսում, կամ կանխատրական վերաբերում ենք, կոնկրետ անգամ նկատմամբ, պարոն Յոհաննյանի, պարոն Գևորգյանի նկատմամբ, կամ մի դեպքում ցանկանում են ղեկավարվել օրենքով, մյուս դեպքում չեն ցանկանում ղեկավարվել օրենքով։ Հիմա դուք ընդհանրապես այդ հարցին եք պատասխանում, սահմանադրության օրենքներով ղեկավարվել եք, թե ոչ, դեռ։ Սահակյան, նշեցիք ինչ-որ մարդկանց կանխով գործնեության որը անգամ որը մեկի կանխով որոշում չեն կայացնել, որոշումները բացառապես կայացնում են համադրությանը և օրենքներին համապատասխան։ Ես վերջնական կապած շատ մեծ կարծիք ունեմ, դրա համար ես հուսով եմ, որ դուք սահմանադրության և օրենքներով շարունակեք որը մեկի կանխով կայացնելու, չգիտեմ, իրավիճակ լինի, այդ պահից պետք չեն պաշտպանաբար, դա։ Եվ դրա համար ասում մենք իրավերջում ենք նաև այս գործերը և ես տեսել եմ, որ դուք իրականում ղեկավարում եք սահմանադրությամբ և օրենքներով։ Կուզենամ, որ այս գործով էլ, այս գործով